առաջի բերքը պետք է մեր երեխեքի խաղեն ստեղ։ Ոչ թե woman parsik գա մեր երեխեքի այդպես։ Այո, woman parsik-ի խնդիր չի սա։ Ուրեմն ոչ խնդիր։ Բերել նեսակ բերեն գլստեն։ Չէ, ցույց չի, ինչ եմ սա։ Ցուզնալ գբերեք։ Խնձոր, խնձոր։ Հակառակ վերևից, վերևից ոքո վրա չգա։ Վարկան։ Մի վարկան։ Անջատ։ Խնդրեմ ներկայացնեք, ինչ էր կատարվում առավոտյան, ինչու են եկել ոստիկանները և ինչ իրավիճակ է հիմա։ Բարև ձեզ, չգիտեմ, բարեբախտաբար կամ դժբախտաբար, ես էլ եմ հանդիսանում ես Բաքի բնակիչ ու մենք ես իմ ծնված օրվանից ապրել եմ ես Բաքում, երբևիցե ես Բաքը միշտ որպես հանրային տարածք ոչ միայն Բաղրամյան երրորդ նրբանցքի, այլ նաև հարակից փողոցների, Ավետավետիսյան փողոցի, Վիկտոր Համբորձումյան փողոցի, Երզնկյան փողոցի, Օրբելի փողոցի բնակիչների երեխաների խաղալու վայրն է հանդիսացել, ֆուտբոլի դաշտն է առկա, այգեպատ տարածքները առկա ու մի քանի օր առաջ մարտի 30-ից սկսած այս Բաքի հետ սկսեցին տարօրինակ դեպքեր տեղի ունենալ, այսինքն Բաքային տարածքում, որտեղ որ տեղադրված են հենց քաղաքապետանի եւ թաղապետանի կողմից, դուք էլ կարող եք նայել մանկական խաղահրապարակը, այդ մասում սկսեց ծառահատում իրականացվել, մենք շտաբ կարգով իրավական ընթացակարգը հասկանալու բնակիչները ինքնակազմակերպվեցին և հաջողվեց այդ մարդկանց ծառահատումը իրականացնել, ընդ որում բնապահպանական և ընդերքի տեսչությունն էլ հաշվարկել, պատճառված վնասը մոտ 3 միլիոն դրամի ծառահատում է տեղի ունեցել, բնակիչները նշում են, որ այն մասում նաև Սլավմետ ընկերության տնօրինության կողմից է ծառահատում իրականացվել, որը որ կրկին ապօրինի եղել, որևէ ընթացք չեղավ ու մենք տիպված իրավական ընթացակարգերի հետևից գնացինք ու պարզվեց, որ դեռևս 99 թվականին Երևանի քաղաքապետի կողմից այս տարածքում 480 քառակուսի մետրի կարգով հողահատկացում է կատարվել, ինչ որ քաղաքացում։ Հետնի է, թե ինչ են ուզում կառուցել։ Բացարձակապես մեզ հայտնի չէ, ես մի քիչ այդ զգացմունքային առումով չէի գնա, բայց նաև էական նշանակություն ունի, որ ըստ հասած տեղեկությունների այդ Միրյաղուբ, ազգանունը չեմ էլ հիշում, Միրյաղուբ Մուսավի Գարգարի Սեյեդեր Բարհիմը հանդիսանում է ազգությամբ ադրբեջանից, ադրբեջանցի, Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի։ Ինքն է գնորդա էս։ Այո, սեփականատերը ինքն է, բայց որևէ անգամ այդ սեփականատիրոջը մենք այս տարածքում ոչ տեսել ենք, ոչ որևէ գործառույթ է իրականացել այս սեփականատերը։ Ոստիկանները ինչի համար են եկել։ Եկել են հասարակական կարգը պահպանելու, ուղղակի կան ճշտումներ, կճշտենք, մնացածը արդեն ընթացքում։ Ո՞վ էր խախտել հասարակական կարգը, ինչներ։ Ոչ մեկ չէր խախտել, որ խախտած լինեն գործողություններ կկատարենք։ Այսինքն ուղղակի զտացել էի կահաս։ Դիմումի համաձայն, քաղաքացու դիմումի համաձայն մոտեցել ենք։ Որ քաղաքացու կներեք։ Նշված գործողությունները կատարելու։ Տարածքի սեփականատիրոջ դիմումի համաձայն։ Հանդիսանում եմ Բաղրամյան 79 հասցեի սեփականատիրոջ ներկայացուցիչը։ Ինչ է կատարվում։ Բնակիչներն ասում են հանրային տարածքի օտարվել անօրինականություն է տեղի ունեցել եւ հիմա իրենք պատրաստվում են վիճարկել հարցը դատարանում ու չպիտի այստեղ շնարություն տեղի ունենա կամ ծառահատում մինչեւ վերջնական որոշում ընդունվի։ Ուրեմն ասեմ, բնակիչների ասացներից ոչ մեկը չի համապատասխանում իրականությանը, որտեղ մենք այսօր առավոտյանից արդեն 4 ժամ այստեղ ենք ու բնակիչները խոչընդոտում են, անգամ ուրիշ դեպքեր էլ գրանցվել, չեմ ուզում այդ մասին ասեմ։ Այնուամենայնիվ սեփական տարածքը հասարակական կառուցապատման 98 թվականից անձնական սեփականությունը։ Այսօրվա դրությամբ բնակիչները, այսպես
ասեն ժողովուրդը մտ լավ բան ունի, կոտոշները սրած գիտեն թե պետքա իրանցը առաջտանեն, բայց դենց չի, պետքա հաշվի առնեն նաև դիմացին իրավունքները։ Իսկ արդեն հստակեցված է թե ինչ է կարծում։ Այս պայդրությամ ոչ։ Ուղղակի ծառահատում տեղի ունենա, որ իսկ դոնոր։ Տարածքի բարեկարգման աշխատանքներ են կատարվում, որի մեջ մտնում է նաև չորացված, եթե դուք նկատեցիք, կար կային նաև չորացած ծառեր։ Ընդ որում չորացած ծառերը որոշակի ժամանակահատված ոչ թե մենք, նաև թաղապետարանից եկել եւ դրանք, այսպես ասած, ծառահատել են նաև այդ ման աշխատանքներ։